Այդ նարատիվը, որ փորձում եք առաջ տանել, որ ես պատասխանում եմ իմ պաշտոնի կամ օրենքով ինձ հասանելի թիկնապահների շնորհիվ, երևի մի փոքրիկ խմբակում է արդիական, որովհետև երբ որ Ռոբերտ Քոչարյանը եւ դուք իշխանության էիք եւ մարդկանց պաձեզներում ծեծում էիք եւ մարդկանց գլուխը խփում էին զուգարանակոնքին, ես շատ բաց եւ շատ ուղիղ անվանում էի իրերը իրենց անունով եւ հետագայում եմ նույն ձեւ վարվելու։ Հենց որ այդ նարատիվը, որից դրա համար անվտանգության աշխատակից է պետք, ես մենք հիմա մի մտեք քննարկման մեջ, հա, եւ հարգելիս, եթե դուք հիմա կարծում եք, որ այս խոսակցությունով կարելի է բացել պահվածքների վերաբերյալ խոսակցություն, ես դրան դեմ չեմ, բայց հավատացեք, դուք դրանից շատ ավելի շատ եք տուժելու, երբ որ ձեր կողմից սատարվող Բագրատ Սրբազանը գալիս է այդտեղ մի քանի 100,000 հայ ժողովրդի ներկայացին վիրավորում է, երբ որ ձեր կողմից բերված մարդիկ ստեղից սեռական բնույթի հայոանքներ են հնչեցնում, կանայք, որոնք գալիս են մեկ-մեկ կրթությունից են ստեղ խոսում, ուսուցիչներից են խոսում, ստեղից են այդ բաներ են ասում, հետո էլ զարմանում ենք, ասում ենք մեր վարկանիշ ազգային ժողովի վարկանիշը ցածր է, դուք ինձ կոչ եք անում լավ ձևով շփվելու, բայց երբ որ բան եք գրում, թուղթ եք գրում, նույնիսկ հատուկ ամեն ինչ անում եք, որ հանկարծակի ասենք չգիտեմ հարգելի բառը չգրեք, կամ ինչ-որ ձևով հանկարծակի բան չլինի, որ մեկը կարողանա ասի, որ մի քիչ լավ խոսեցիք ազգային ժողովի նախագահի հետ, դուք մի հատ ձեր արածներին նայեք, հետո նոր ստեղ եկեք, որևիցե մեկին բարոյախրատական դաս տվեք։ Իսկ ինչ վերաբերում է իմ ասածներին, հարգելի, դուք ձեր խոսքի մեջ առնվազն երկու անգամ քողարկված սպառնալիք հնչեցրեցիք։ Ես ձեզ զգուշացնում եմ, իմ հետ սպառնալիքներով մի խոսացեք, դա չի աշխատում, դա ընդհակառակ արձագանքն է ունենալու։ Եթե ուզում եք նորմալ զրուցել, օրինակ ծառայեք,